Ժողովուրդ ջան, երեք որ խոսեցի ամսի 24-ի շաբաթօրվա Էջմիածնի խաչերթի մասին, ձեզանից ոմանք հարցրեցին, թե արդյոք տրանսպորտի հնարավորություն կա, տրանսպորտի կարելիություն կա։ Առաջարկում եմ այս ձայնագրության կոմենտների բաժինը դարձնել հարթակ տրանսպորտի հարցերը լուծելու համար։ Ժողովուրդ ջան, ասենք թե ձեզանից մեկը հնարավորություն ունի իր մեքենայի մեջ 1-2 տեղ, թող գրի կոմենտների մեջ, ասենք թե մենք 2 տեղ ունենք մեր մեքենայի մեջ, եւ ձեզանից ով որ տրանսպորտի կարիք ունի Էջմիածին հասնելու համար, դուք էլ գրեք կոմենտների մեջ, ասենք թե ժողովուրդ կարողա մեկ ինձ վերցնի, Երևանից եմ գալիս, կամ Գյումրիից եմ գալիս, կամ այստեղից եմ գալիս, կամ այնտեղից եմ գալիս, եկեք մեր կարիքներն ու հնարավորությունները համադրենք կոմենտների բաժնում։ Գիտեք, սա այն դեպքը չի, որ ավունակի համար ասենք թե մի հատ բարերար կա, ավտոբուսներ ա տվել, մի հատ բուլկի ա տվել, որ ուտելով հանգիստ գնանք, հասնենք այնտեղ մեր կոմֆորտի մեջ։ Սա զրկանքների բանի տեղ է, էլի, որ ասենք մի քիչ զրկանքներ պետքա քաշենք, մի քիչ դժվարություն պետքա քաշենք, բայց մենք կարող ենք մեր օգնել իրար տեղ հասնելու համար, հա։ Շատերը հնարավորություն ունեն Երևանից կամ մոտակայքից Էջմիածին հասնելու համար, բայց հնարավորա որ գյուղերից են գալիս մարդիկ կամ ուրիշ տեղերից են գալիս, չունեն այդ հնարավորությունը, եւ լավ կլինի որ մենք մեր քրիստոնեական սերը արտահայտենք մեկս մեկիս նկատմամբ։ Հիշում եք 90-ական թվականների, մենք ավելի թույլ ենք, ավելի աղքատ ենք, բայց հաղթեցինք, ինչպես հաղթեցինք, որովհետև զրկանքներ կրեցինք, որովհետև անznազողություն արեցինք, որովհետև ուրացանք սեփական անձը։ Ես հիշում եմ 90-ականի մութ ու ցուրտ տարիների մարդիկ մեքենայով անցնում էին, տեսնում են մեկը կանգնած է փողոցում ծրտին կամ շոկին, ասում են՝ «Արի քեզ տանեմ, ուր հասցնեմ»։ Ես հիշում եմ մեր շենքում կար մի մարդ, ով որ մի կանիստր բենզին ուներ ընդամենը, եւ այդ տարիներին, եւ ասում էր՝ «Չէ, ասում է, ես չեմ տանի, ես չեմ քշի սա իմ համար, մի կանիստր ունեմ, կարողա մեր շենքից կամ մեր թաղից իշխող մեկին հիվանդանոցի կարիք լինի»։ Ես հիշում եմ մի ուրիշ տեղ, որտեղ որ լսել էի, որ մարդը մի կանիստր բենզին ուներ, ասել էր՝ «Իրեն շենքում հղիկին կար», ասել էր՝ «Չէ, թողես մեկը մնա, կարող է այդ աղջկան ծննդաբերության օրերը հասնեն, հիվանդանոց հասնեն»։ Այս սենց ինքնազոհության ու սեփական անձի ուրացման գործեր էին անում մարդիկ, դրա համար էլ հաղթեցինք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, որ երկու պատվիրան կա, ամենակարևոր պատվիրանը, որոնցից կախված է ամբողջ օրենքը՝ «Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով», եւ նա գնում ենք մենք դա անելու, ցույց տալու մեր սերը մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար, եւ նկատմամբ, «Եվ սիրիր քո մերձավորին ինչպես քո անձը»։ Եվ եկեք այս կոմենտների տեղը հարթակ դարձնենք։ Եթե դուք հնարավորություն ունեք շաբաթօրը ձեր հետ 1-2 հոգի վերցնել Էջմիածին հասնելու համար, խնդրում եմ գրեք կոմենտների մեջ, որ «Ժողովուրդ, ես 2 տեղ ունեմ, ես 1 տեղ ունեմ, ժողովուրդ, ես սեփական ավտոբուս ունեմ, իմ ավտոբուսով եմ գալիս, ով ա ուզում թող գա, ես ինչ տեղից եմ գալիս»։ Իսկ եթե դուք էլ կարիք ունեք, գրեք ձեր կարիքների մասին, որ այ տղա մեկը կարա ինձ վերցնի, այստեղից եմ գալիս, հետո դուք իրար հետ կարող եք գրել Facebook-ում, թե որ սոցիալական ցանցում կամ YouTube-ում կամ Instagram-ում, եւ մեկդ մեկի գտնելով իրար հետ գաք։ Այսպես մենք նաեւ կկատարենք մյուս պատվիրանը, որ ասում է՝ «Սիրիր քո մերձավորին, սիրիր քո եղբորին ինչպես քո անձը»։ Սրանք շատ կարևոր են, սիրելի ժողովուրդ, եւ խնդրում եմ մեկդ մեկի տեղեկացրեք։ Գիտեք, այս զայնագրությունը մեկդ մեկի հետ, որ շաբաթօրը սեպտեմբերի 24-ին Էջմիածին քաղաքի մուտքի մոտից 3-ին ժամը 17-ին տեղի ունենալու խաչերթ, ուխտի երթ, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչի մոտից, ուխտի երթը տեղի ունենալու դեպի Մայրաթոր, դեպի Մայր տաճար, որտեղից դուրս է բերվելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչապայտի մասունքը, եւ աղոթք է կատարվելու Հայաստան-Արցախ մեր հայրենիքի խաղաղության զորացման համար եւ մեր զինվորների եւ բանակի զորացման համար։ Շատ-շատ կարևոր է, որ մասնակցենք, ինչքան հնարավոր է շատ մարդիկ մասնակցեն։ Հիշեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, որտեղ 2-3 հոգի հավաքվում են իմ անունով, եւ իմ անունով մի բան են խնդրում, այնտեղ ես եմ նրանց մեջ, եւ ինչ էլ որ խնդրեք իմ անունով, ձեզ կտրվի։ Մենք ոչ հարստություն, ոչ փառք, ոչ ավտո, ոչ տուն, ոչ կարիերա, ոչ հաջողություն ենք խնդրում, այլ միայն խնդրում ենք՝ «Տեր, ներիր մեր մեղքերը, մենք զղջում ենք մեր սխալների համար, օգնիր մեզ Տեր, ահա մենք դառնում ենք դեպի քեզ Տեր, դու էլ քո երեսը մի թաքցրու մեզանից, դարձիր դեպի մեզ, բուժիր մեր վերքերը եւ վերանորոգիր մեր ազգին»։ Սա շատ-շատ կարեւոր է, հիշեք սիրելի ժողովուրդ, այս շաբաթօրը սեպտեմբերի 24-ին կմեկնարկի 3-ին ժամը 17-ին, 3-ին ժամը 5-ին Էջմիածին քաղաքի մուտքի մոտից։ Դե լավ, Աստված օգնական ու պահապան, եկեք մեկս մեկիս օգնենք, ավելի շատ մարդկանցով հասնենք այնտեղ, եւ եթե դուք էլ խոսեք մարդկանց այս մասին, տեղեկացրեք, քաջալերեք, որ ավելի շատ մարդիկ գան, եւ կիսեք ցածր էջերին, խնդրում եմ քեզ, Աստված օգնական ու պահապան բոլորիս, լավ եղեք։